Այժմ Վրաստանում գների աճի մասին։ Հոկտեմբերին ամենաշատը թանկացել է բանջարեղենը, իսկ խաղողը էժանացել է։ Վրաստանում տարեկան գնաճը հոկտեմբերին կազմել է 15%, ամսական 0.5%, այս մասին հաղորդում է ազգային վիճակագրական ծառայությունը։ Մեկ ամսվա ընթացքում պարենային ապրանքները թանկացել են 1.4%-ով, իսկ բանջարեղենն ամենաթանկն է 13.2%-ը։ Կաթի, պանրի և ձվի գներն աճել են 26%-ով, շաքարավազին և քաղցրավենիքին 2.1%-ով, սուրճին, թեին, կակաոին էլ 1.4%-ը։ Միաժամանակ խաղողի գները նվազել են միանգամից 6.7%-ով, ձեթի և ճարպերի գները 2%-ով։ Բնակարան, ջուր, լույս, գազ ամսական թանկանում է 1.3%։ Հագուստն ու կոշիկն էլ թանկացել են 3.8%-ով։